Մեր շուրջը շատ կան նման ընտանիքներ։ Ես շատերի գիտեմ, շատ ընտանիքներ գիտեմ, որ անգամ զարմացել եմ, երեխա ժամանակից զարմացել եմ, որ նայում ես, մերն ա, տատն ա, մերն ա, երեխեն ա, ու այդ ընտանիքը մարդ չկա, տղամարդ չկա այդ ընտանիքում։ Սենց կնանիքով եթում են հերթում։ Մեծանում են, իբր թե ինչ որ մի առ ժամանակ թե ինչ ամուսնանում են, թե վերջը, մի հատ երեխա են ձեռք բերում, ու մնում են մոր մոտ։ Մարդը գնաց, թողում են, չի լավ, չստացված, բայց տատը նույն կերպ անմարդ, մերը նույն կերպ մնում է անմարդ, երեխեն նույն կերպ մնում է անմարդ, երեխեն էլ ա, էլի նույն կերպ մնում անմարդ, ու տենց յոթ որ թե քանի փորձը եթում ա։ Ես ասում զարմանում եմ, լավ, ընտանիք մեջ տղամարդ չլինի մի հատ։ Ինչի ասենց, դա անեծք ա։ Սա անեծք ա, որը գալիս ա, չգիտեմ, մեծերից։ Սենց մի հատ փչացած վիճակ, իրավիճակ ա ստեղծում ես մարդկանց մոտ։ Փակվում ա։ Գիտեք ինչ, սենց մի բան կա, անգամ Աստծո բարկությունը մարդ կարող գրգռի։ Աստծո բարկությունը։ Որովհետև Աստված ասում ա, եւ այրը թողում է իր հոր ու մորը, կամ մարդը թողում է իր հորն ու մորը եւ մեկանում է իր կնոջը, կամ վերջը դառնում է մեկ մարմին, երկուսը դառնում է մեկ մարմին։ Եւ Աստված ում որ միացնում ա, թող մարդը չբաժանի։ Դուք պատկերացնում եք, Աստված է միացնում եւ մարդը թող չբաժանի։ Ու Աստված գիտի, թե ինչ աղջկան ինչ տղա է պետք, թե ինչ տղուն ինչ աղջիկ է պետք։ Մերն ա որոշում, թե իր տուն ինչ աղջիկ գա, կամ մերն ա որոշում, թե իր աղջիկը ինչ տուն պիտի գնա, ում առնի։ Անգամ աղջկան ամուսնացնելով, մերը թելադրում ա, պիտի առանձին ապրես, թե վարձով, թե վերջը կիսով կեսերը չապրես։ Աղջիկը նստում ա իր մարդու, սենց, ուղեղը լցնում ա, չէ, պիտի առանձնանանք։ Փրթում ա կիսուրին, փրթում ա կեսարին, լեզուն երկարացնում։ Մոր դաս տվածն ա, մերն ա դաս տալի։ Քանդում է իր աղջկա տունը, փչացնում է իր աղջկա տունը։ Բաժանում ա անգամ, անգամ բաժանում ա։ Բերում ա այն աստիճանի, որ բաժանում ա։ Ես մարդ գիտեմ, որ չորս երեխան, չորսը տղա ունի։ Շատ ընտիր տղա, հոգևոր, նու, աստվածապաշտ տղա։ Կին էլ, լեզվանի էր, լեզու կար, երկար էր։ Սակայն մերը գնա գալիս է։ Վերջ աղջկա տունը քանդեց, աղջկան բաժանեց, պարոնես մեկի առնել տվեց, ես էպես նկարը, թե ում ինչ։ Խեր գլխին աղջիկ էր այդ տղու մոտ, այդ տղու ձեռք տակ։ Մերը տունը քանդեց, տիրեց, իշխեց, իր աղջկան տվեց մեկ ուրիշի, երեխեքին թողեց անհեր։ Ահա վրա։